Բարև ձեզ հարազատներս, այսօր բժշկական թեմա ենք ուսումնասիրում, այսօր կպատմեմ ձվարանների մասին, երևի ձվարաններին կնվիրենք մի քանի տեսահոլովակ, սկզբից նորից պատմեմ ինչի մասին է ձվարանը, ինչ է իրենից ներկայացնում, հետո նոր մի քանի տեսահոլովակներ իրենց հիվանդությունների մասին, ուռուցքների, էնդոմետրիոզի եւ այլն, թեման փակենք այդ ձվարանների վերաբերյալ, ուրեմն Հիշեցնեմ, որ ես մանկաբարձ գինեկոլոգ եմ, բժշկական գիտությունների թեկնածու, 21 տարի աշխատել եմ Մոսկվայի առաջատար կլինիկաներում, արդեն 1 տարի ինչ աշխատում եմ մեր երկրում։ Ուրեմն տեսնում ենք մուլաժը, զարգանտն է, 2 փող ունի, կինը եւ ունի 2 ձվարան։ Ձվարանները նորմալ գույնի չեն, իրենք սպիտակ պիտի լինեն, ու այսօր պատմելու ենք ձվարանների մասին, 2 օրգան են, փոքր կոնքում տեղակայված, որոնք շատ մեծ ֆունկցիա ունեն։ Առաջ 2 կարևորագույն ֆունկցիաները թվեմ, դրանք ֆոլիկուլները պահելն է, այսինքն ձվաբջիջը պահելն է, ձվաբջիջն է այդտեղ տեղակայված, որ հետո հանդիպի սպերմատոզոիդի հետ եւ հղիություն հաստատվի։ Եվ երկրորդ կարևորագույն ֆունկցիան դա հորմոնալ ֆունկցիան է, որ արտադրում է բազում քանակի հորմոններ, նյութեր, որոնք շատ օգտակար են օրգանիզմին։ Ուրեմն մի քիչ շեղվեմ, որ հետաքրքիր տեսահոլովակ լինի, որ դիտորդներ ունենանք։ Սա ես պիտի զգուշացնեմ, որ այս տեսահոլովակները դիտորդների լայքերի համար չի, դա առաջինը, որտեղ եթե ուզեմ լայքերի դիտորդների համար ռուսերեն կանեմ, անգլերեն կանեմ այս տեսահոլովակները, սա միայն հայերեն խոսացող բնակչության, հայերեն հասկացող բնակչության համար է։ Այս տեսահոլովակները ու շատ կուզեմ դուք կիսվեք, որովհետև տեսնում եմ տարբեր նյութերով է կիսվում իմ տեսահոլովակներով, բայց կարևոր բժշկական տեսահոլովակներն են, որ մարդիկ հասկանան ինչ է այս օրգանները, որ պետք չի հենց նենց հեռացնել։ Շատ կարևոր է։ Մի ընկերուհի ունեմ, Սուսաննա Չոբանյան, որը ուզես ասես ոսկի մարդ, միանգամից իրան կհիշեց, եթե ճանաչես իրեն, ու մեր երկրի մասին, որ սիրուն գեղեցիկ տեղեր են գրում, ասում է, ես հասկանում եմ մեր ժողովուրդը ինչի չի գնահատում այս երկիրը, քանի որ չի ճանաչում։ Ու դրա մեջ մեծագույն ճշմարտություն է, նույն էլ գինեկոլոգիական օրգանները, որ sense ուրախացած հեռացնում եք, ուղղակի չգիտեք դա ինչ է, որ հեռացնում եք, որ իմանաք ինչի մասին է, երկար կմտածեք հեռացնելուց առաջ։ Մի պատմություն էլ պատմեմ, տատիկս հայրական կողմի տատիկս քիմիաուսուցչուհի էր Երևանում էր աշխատում իր ընկերուհիների հետ, երբ որ գալիս էին մեր տուն, իրենք շատ գրագետ էին խոսում։ Ինչի հիմա բարեկամներս իրենց ձևերն անում են, որ Շուշան ինչ համեղ ընկույզ է, մի տեսակ շատ ուրիշ ձև էին իրենք այդ ամեն ինչի խոսում, ու ընկերուհիներից մեկը ռուսախոս էր, նոր էր միացել այդ թմին ու ասել էր Շուշան ձվածեղս ցավում է, հիմա ես ձվածեղի մասին եմ պատմելու, որ ձվարանների մասին է։ Ուրեմն, այս ձվարաններում ունեն ֆոլիկուլներ, ամենակարևորը ֆոլիկուլներ են, ինչ է ֆոլիկուլը, հեղուկ պարունակող գոյացություններ են, կլոր, որի մեջ գտնվում է ձվաբջիջը։ Աղջիկ երեխան, երբ որ դեռ մոր արգանդում է, իգական սեռի պտուղ է, երբ որ գինեկոլոգիական օրգանները ձևավորվում են, այնտեղ 6-7 միլիոն ձվաբջիջներ կան, ամեն մեկը ֆոլիկուլի մեջ փակված, դրանք նախնական ֆոլիկուլներ են։ Երբ որ երեխան ծնվում է, աղջիկ երեխան ծնվում է, մնում են այդ ֆոլիկուլներից 1-2 միլիոնը, արդեն մեծ մասը փչացել են, դեռ երեխան արգանդային կյանքում է։ Երբ որ աղջիկ երեխան հասնում է հասունացման շրջանին, մնում են ընդամենը 300-ից 400,000 ֆոլիկուլներ, առաջ գրում են 400,000, հիմա նոր տվյալներով գրում են 300,000, երևի այս էկոլոգիան է, որ ազդում է, որ քիչ են քանակը ֆոլիկուլների մնում։ Դաշտանային ցիկլերը երբ որ սկսում են, ամեն դաշտան պատմելու եմ նորից եմ կրկնելու, որ այս ամեն դաշտանային ցիկլի ժամանակ պետք է իմաստել դաշտանի որն է, դաշտանային ցիկլի, որ ձվաբջիջ դուրս գա, այս ֆոլիկուլները սկսեն մեծանալ, դրա մեջից ձվաբջիջը դուրս գա, այս փողը միանգամից հափշտակում է այդ ֆոլիկուլը, այդ ձվաբջիջը ներսից արդեն սպերմատոզոիդն է եկել, որ արգանդափողում հղիություն է ստեղծվում, հետո միասին գալիս են մտնում են արգանդի խոռոչ եւ հղիությունը կպնում է այնտեղ։ Հիմա այս ֆոլիկուլների քանակը սահմանափակ չի, սա ամենակարևոր բանն է, որ դուք հասկանաք, քիչ քանակի է,
ու ամեն դաշտանային ցիկլի ժամանակ դրանցից մի 1000 ֆոլիկուլ սկսում են աճել, դրանցից միայն մեկն է ընտրվում, որ հղիություն առաջացնի, մնացածը փչանում են։ 35 տարեկանից հետո այդ կտրուկ սկսում է քանակը նվազել։ Դրա համար ենք ասում, ինչ ով ուզում է ծննդաբերի, երեխաներ ունենա, աշխատեք մինչև 35 տարեկան այդ հարցերը լուծեք, 35 տարեկանից հետո էլ է հնարավոր, բայց շանսերը քչանում են կտրուկ։ Դաշտանային ցիկլը մեր մոտ սկսում է 11-ից 11-12 տարեկանից եւ դաշտանադադարը նորմայում կարող է լինել 45 տարեկանից սկսած։ 45-ից երևի 55 տարեկան, ինչ եմ ասում երևի, որովհետեւ այդ վերջի թիվը կոնկրետ գրված չի, որ այս է նորմա, բայց ինչքան շուտ է դաշտանադադար լինում, այդքան համարվում է, որ քիչ է քաղցկեղի ռիսկը։ Դրա մասին երևի առանցին պատմեմ, չէ, հիմա էլ պատմեմ, ուրեմն քաղցկեղը ինչից է լինում ձվարանի քաղցկեղը, քանի որ ձվաբջիջը որ դուրս գա ֆոլիկուլից, ուրեմն հասկանում ենք, որ ֆոլիկուլները աճում են, սկսում են մի քանի ունեք, մի 1000 ֆոլիկուլ մի ձվարանի մեջ սկսում են աճել, ձվարանների մեջ սկսում են աճել, դրանցից մեկը պատռվում է եւ ձվաբջիջը դուրս է գալիս, ամեն դաշտանային ցիկլի ժամանակ։ Այդ պատռվելու process-ը մեխանիկական տրավմա է ձվարանի համար։ Եթե ամեն ամիս կնոջ մոտ ձվարանը պատռվում է, սա ռիսկ է քաղցկեղի։ Ինչու առաջներում քիչ է եղել ձվարանների քաղցկեղը, քանի որ կանայք շատ երեխաներ են ունեցել։ Ուրեմն 9 ամիս ձվազատում տեղի չի ունենում, 9 ամիս կինը հղի է, ձվարանները քնած են, հանգստանում են։ Ժամանակակից կանայք երեխաներ չեն ունենում, ամեն ամիս է ձվարանը պատռվում է, դրանով քաղցկեղի ռիսկը մեծացնում է։ Ուրեմն համարվում է ինչքան շուտ է աղջիկ երեխան սկսում դաշտանային ցիկլեր ունենալ, օրինակ 11 տարեկանից շուտ, եւ ինչքան ուշ է կինը մտնում դաշտանադադարի մեջ, այդ ռիսկերը քաղցկեղի, ձվարանների քաղցկեղի, էնդոմետրիումի քաղցկեղի, այսինքն արգանդի խոռոչի լորձաթաղանթի քաղցկեղի ռիսկերը բարձրանում են։ Էնդոմետրիումի քաղցկեղի ռիսկը ինչի է բարձրանում, որովհետեւ հիշում ենք, որ ամեն դաշտանային ցիկլի ժամանակ ինքը աճում է, ձվազատումից հետո ձևափոխվում դուրս գալիս։ Եթե հղիություն լինի, ինքը այդ process-ից գոնե մի 9 ամիս զերծ կմնա, կհանգստանա այդ էնդոմետրիումը։ Ուրեմն ձվարանների կարևորագույն ֆունկցիան դա այդ ձվաբջիջը պահելը, ֆոլիկուլների զարգացումը, ձվազատում տալը, որ հղիություն տեղի ունենա։ Երկրորդ կարևորագույն ֆունկցիան սա հորմոնալ ֆունկցիան է, այսինքն ձվարանները գեղձեր են, իրենք հորմոններ են արտադրում ու շատ կարևորագույն հորմոններ, դրանցից կարևորագույնները էստրոգենն ու պրոգեստերոնն են, կանացի հորմոնները, լավ կուզեմ որ դրանց անունները հիշեք, էստրոգենը ու պրոգեստերոնը արդեն դրա մասին խոսել ենք, որ դաշտանային ցիկլի առաջի փուլում էստրոգենն է մեծ մասամբ արտադրում, իր ֆունկցիան կարևորագույնը որն է, նա լորձաթաղանթը հաստատում է, ազդում է արգանդի վրա, լորձաթաղանթը հաստատում է, որ այդ հղիությունը լինի, ինքը բռնի պահի տեղ լինի կպնելու։ Ձվազատումից հետո երկրորդ փուլն է դաշտանային ցիկլը, այդ ժամանակ արդեն պրոգեստերոնն է արտադրվում, որ նա այս լորձաթաղանթը ձևափոխում է։ Այդտեղ սկսում են լավ նյութեր արտադրվել, որ այդ հղիությունը պահեն, սնեն, որ կարողանա շարունակել։ Գինեկոլոգիական հորմոններից բացի ձվարաներում արտադրվում են նաև տղամարդու հորմոն, անդրոգեններ, կարծում եմ այդ տերմինները սխալ են, գինեկոյանացի հորմոններ, տղամարդու հորմոններ, քանի որ եթե մեր օրգանիզմում կա տղամարդու հորմոն, անդրոգեն, սա նշանակում է, որ տղամարդու չի, ուրեմն երևի ժամանակի ընթացքում այդ անունները կփոխեն, ուրեմն այսպիսի անդրոգեններ են, որոնք նույնպես շատ կարևոր ֆունկցիա ունեն, բացի սեռական հարաբերությունների զգացումներն են կնոջ մոտ, ցանկությունն են, ավելի շատ ցանկության վրա են ազդում, որ ունենա այդ ցանկությունը սեռական հարաբերությունների։ Երկրորդ կարևորագույն ֆունկցիան, որ այդ անդրոգենները կատարում են, դաշտանադադարի ժամանակ, երբ որ արդեն ֆոլիկուլները սպառվել են, էլ չկան, որ էստրոգեն արտադրվեն, բայց անդրոգենները շարունակում են արտադրվել, նրանք բարորակ ազդեցություն են ունենում ոսկրերի վրա։ Դրա համար հենց նես չենք հեռացնում այս օրգանները, կարևոր են։ Ուրեմն այս էստրոգենները, ուրեմն այս քանի ճիշտ ձվարանների իմ պատմածով կմտածեք, թե միայն գինեկոլոգիայի վրա են ազդում, միայն այս հղիանալու համար են պետք եւ այլն, բայց ձվարանները այդ էստրոգենները իր արտադրած հորմոնները ամբողջ օրգանիզմի վրա են ազդում։
արդեն ասել եմ, որ տկարամտության հիվանդացող հիվանդների 2/3-ը կանայք են դաշտանադադարում։ Այսինքն այդ էստրոգենը շատ կարևոր է գլխուղեղի աշխատանքի համար։ Ոսկրերի համար է շատ կարևոր, որովհետև այդ ոսկրերից չի թողում կալցիումը արտամղվի, որ ամուր մնան ոսկրերը։ Երբ որ դաշտանադադար է, կնոջ մոտ արդեն սկսում է այդ կալցիումը արտամղվել, ոսկրերը փխրուն են դառնում եւ օստեոպարոզ է լինում, կարող է կոտրվածքներ ունենալ։ Դժվար լավացող։ Գլխուղեղի վրա շատ մեծ ֆունկցիա է կատարում, որը մենք հասկանում ենք, որ դաշտանադադար է լինում։ Էլ էմոցիոնալ ֆոնի վրա է ազդում։ Այդ տագնապիզգը կանանց մոտ դաշտանադադարում ինչ սիմպտոմներ են լինում։ Արդեն հասկանում ենք, որ սա էստրոգենի պակասից է լինում։ Ուրեմն էստրոգենը միջև դաշտանադադար այդ ֆունկցիաները բոլորը կատարում էր։ Այսինքն այդ դաշտանադադարում կանայք, որ անքնություն են ունենում, անմիզապահություն են ունենում, սկսում, չեմ ասում, սա բոլորը ունեն, տագնապի զգացողություն, տրամադրության անկում, դեպրեսիան է շատանում։ Այս չեմ ասում ջերմահորդանքը եւ այլն, այս ամեն ինչը միջև դաշտանադադարը պահում էր էստրոգենը, որ չլինի։ Դաշտանադադարում արդեն որ այդ սիմպտոմները լինում են, իհարկե նշանակում ենք հորմոնալ թերապիա, որը միայն այն կանանց, ովքեր կարելի է նշանակել, արդեն ասել եմ, որ դա շատ քիչ խումբ է կանանց, որոնց մենք կարող ենք նշանակել հորմոնալ թերապիա։ Ուրեմն ինչ հիվանդություններ կարող են լինել, հիվանդություններին քիչ-քիչ անդրադառնալու ենք, բայց ուռուցքներից եք շատ վախենում, արդեն ասել եմ, որ ձվարանների ուռուցքները ամենահազվադեպն են այս գինեկոլոգիական օրգանների ուռուցքներից, ու ինչ բջիջ կա այնտեղ, դրանից կարող է ուռուցք առաջանալ, նորագոյացություն, այսինքն այդ նորագոյացությունները լինում են բարուրակ եւ չարուրակ, ինչ բջիջ կա մեր օրգանիզմում, դրանից կարող է բարուրակ ուռուցք առաջանալ եւ չարուրակ։ Նույնն էլ էս ձվարանների։ Մի հատ տեսնեմ ինչ բան բաց եմ թողել, ուրեմն լինում են կանայք, որ դաշտանը աղջիկ երեխաներ են օրինակ շատ գալիս, որ նորմալ չի աշխատում ձվարանների ֆունկցիան, այսինքն ուշ են դաշտան տեսնում եւ այլն, կամ չի սկսվել դաշտանը դա տարբեր պատճառներ կարող են լինել, բայց այն ինչ որ սովորական բնակչին պիտի հասկանալի լինի, որ երեխաների ձվարանների ֆունկցիան կառավարվում է գլխուղեղով։ Եթե երեխաները ստրեսային պայմաններում են մեծանում, քաշի դեֆիցիտ ունեն, քաշն էլ է շատ կարևոր, որ նյութեր լինեն, որ գլուխ եւ ձվարանները գիծը աշխատի, որտեղ գլխուղեղը հիպոֆիզը պիտի օրգան հորմոններ արտադրի, ֆոլիկուլը խթանիչ օրինակ, ֆոլիկուլները խթանող հորմոն, որ ազդի ձվարանների վրա եւ ֆոլիկուլները սկսեն աճել։ Ուրեմն այս կապը պիտի նորմալ լինի, նորից եմ ասում, այդ ստրեսային պայմանները, քաշի բարելավում, քաշի նորմալացում երեխաների մոտ այդ հասունացման շրջանում շատ կարևոր է, ոչ ճարպակալում լինի, ոչ էլ քաշի դեֆիցիտ լինի։ Երևի ուտելիքները սկսեմ նկարել արդեն մի ուրիշ ձև, որ հասկանալի լինի, որտեղ մեր բնակչությունը մի քիչ դեռ բան չի եղել։ Մի կարևոր բան էլ ասեմ, չեմ ուզում տեսահոլովակները երկար, ուզում եմ կարճ տեսահոլովակներ լինեն, որ հասկանալի լինեն, մեր այս օրգանները հեռացնելը մեր կանանց մոտ, սա ոչ միայն բժիշկների խնդիրն է, սա ես սկզբից մտածում եմ, որ բժշկությունը սխալ ֆինանսական հարցերն են, որ արգանդներ են հեռացնում ձվարաններ։ Հիմա ինչքան շփվում եմ մեր կանանց հետ, հոգեբանությունը լրիվ ուրիշ է ռուս կանանց հոգեբանության հետ, արտասահմանի կանանց հոգեբանության հետ, այնտեղ մի քիչ ավելի շատ է պրոպագանդան, որ use it or lose it, անգլերեն օգտագործիր օրգանները, թե չէ կկորցնես, իրանք մի քիչ շեղված են, որ շատ օգտագործեն։ Մեր կանանց էլ չգիտեմ որտեղ է խախտում եղել, որ իրանք ոնց որ իրաց պատժեն, ուզեն ամեն ինչը հեռացնեն, սկզբից մտածում էի քաղցկեղից են վախենում, հետո մտածում էի այդ իրոք ֆինանսական, այս բժշկական ոլորտը լավ չի զարգացած, սխալ բաներ ունենք, դրանից է, բայց ինչքան շատ շփվում եմ հետները հոգեբանական, ստեղ մենք լուրջ խնդիրներ ունենք,
մեր կանայք չեն սիրում իրենց օրգանիզմը, չեն սիրում, իրենց ուզում են, թե իրենց են ուզում պատժեն այդ օրգանները հեռացնեն, թե ամուսնուն են ուզում պատժեն այդ օրգանները հեռացնեն։ Ամուսինը ոչ մի ձև չի պատժվում, ժողովուրդ ջան, ուզում եք հարգանք հեռացրեք, ուզում եք ձվարան հեռացնեք, սեքսի համար մի երշտոցը թողելու են, ինչ երշտոց չենք հեռացնում վիրահատությունների ժամանակ։ Եսի ինչ քաղցկեղ պիտի լինի, որ երշտոց հեռացնենք։ Այդ հոգեբանորեն մենք այս քրիստոնեությունը լավ չենք կարողանում հասկանանք, ժողովուրդ ջան, Աստծո ստեղծած հրաշքներ ենք, ամեն մեկս, ամեն մի բջիջ իր տեղը, իր ֆունկցիան ունի։ Դու որ քեզ չես սիրում, քո օրգանները չես սիրում, դու ինչ կարաս սիրես այս աշխարհում, ինչը կարաս սիրես։ Չես կարող ոչ մի բան սիրես։ Որ ասում են սկզբից քեզ սիրի, դա չի նշանակում որ մտածես տենաս դու ինչ ուտես, դու ինչ հագնես, ինչ մեքենա քշես, դա նշանակում է որ քեզ գնահատես են ինչ որ քեզ տվել են։ Ոնց կարելի է գնաս պարկես քեզ միլիոն տաս ասես հեռացրու, ուրախացած են այդ ամեն ինչը։ Տեսնում եմ վիրահատություններից հետո գնում եմ, տեսնում եմ որ այդ մարդիկ ուրախացած են, որ բրծան, վերջացավ, չգիտեմ ինչից եք վերջան, ինչն է վերջանում։ Մի հատ նստեք, ես իրոք սա չեմ կարողանում հենց այս հարցի պատասխանը գտնել, բայց մենք ասենց խնդիրներ ունենք։ Կուզեմ այս տեսահոլովակներով բժշկական իրոք կիսվեք, որ մեր ժողովուրդը հասկանա ինչ կարևոր, ինչ հրաշքներ ունի իր օրգանիզմի մեջ, ինչ կարևորագույն ֆունկցիա են կատարում այդ հրաշքները ու իր օրգաններին կպչի, պահի, հետևի։ Լավ մնացեք, բարի օր բոլորիդ, մեծ հույսերով կհանդիպենք նորից։